չեմ հասկանում։ Բարձր եք որ բացահայտումներ եք ասեցի, որովհետև ես վարչապետի հետ անդամ եղել եմ այսպես կոչված ընդդիմախոսի դիրքերում, իսկ ես եթե այն ժամանակ քննարկում էինք թե ինչու է ինքը Արտակ Զեյնալյանին խմբակցությունը առանց վարչության հետ խորհրդակցելու նախագահի թեկնածու առաջարկել եւ ես այդ հարցը բարձրացրեցի վարչությունը, որ անվստահություն հայտնենք որպես խմբակցության ղեկավարի, դա մի ուրիշ հարց էր, բայց ինքը տակ չի մոռացել բարձրում է։ Եվ երբ որ օրինակ Հակոբ Արշակյանն ասաց, բայց այդ դեպքում ինչ է դուք 3 անգամ պատգամավորի թեկնածու եղել ցուցակում ընդգրկում։ Որովհետև այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը, այսօր Նիկոլ Փաշինյանը չէր։ Այն ժամանակ Հակոբ Արշակյանը, Ալեն Սիմոնյանը, Արայիկ Հարությունյանը եւ մյուսները այդքան շատ չէին տարբերվում Նիկոլ Փաշինյանին, իրանք էլ իրաց հեղինակություն ունեին եւ հետեւաբար ես էլ որպես մարդ որոշակի հեղինակություն եւ ներողություն եւ դժվար էր, բայց ամեն անգամ ընդգծված ձևով ինձ գցեցին հետ, որ ես հասկանամ, որ վերաբերմունք կա քեզի կարգին պայ։ Ես կարգին չեմ պայել, չեմ էլ պայելու։ Հիմա փաստորեն այն ժամանակ, որ Նիկոլ Փաշինյանը ձեր ճանաչած Նիկոլ Փաշինյանն էր, Հիսուսի հետ համեմատությունը ճիշտ էր, հիմա էլ ինքը առնչություն չունի Հիսուսի հետ։ Ես Հիսուսի հետ չեմ համատել իրան։ Ես ասել եմ, մի րոպե, հիմա հաստատ պիտի պատասխան, թե ասնեք հաստատելու համար։ Ես ասել եմ, սիրելի լրագրողներ, սիրելի քաղաքացիներ, որ երբ որ ծանոթացել եմ Նիկոլ Փաշինյանի հետ, ես անհավատս մտածել եմ, որ կարող է պատահի Հիսուսը գոյություն ունեցած լինի, որովհետև որպես մարդ։ Ես այդ եմ ասել, եթե դա կոչվում է համեմատություն, ապա դա ուրիշ խնդիր։ Բայց հիմա փոշմանել։ Ոչ, չեմ փոշմանել։ Ես միջև հայտնի դեպքերը իմ բոլոր ինչ որ արել է քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կուսակցությունը ես լավ դեր եմ։ Հիմա ինչ է կհամատեք Փաշինյանին։ Հա? Ում հետ կհամատեք Փաշինյանին։ Հիմա կհամատեմ Վազգեն Սարգսյանի, երկրորդ Վազգեն Սարգսյանի, Վազգենի հետ կհամատեմ։ Ինչով է նման։ Հա? Ինչ հարաբերության եզրեր ունեն։ Հիմա ես երկու Վազգեն Սարգսյան եմ ճանաչել, երկու Վազգեն եմ ճանաչել, մեկը Վազգեն Սարգսյան եւ իմ գրքից գրել եմ այդ ամենի մասին։ Մեկը Վազգեն Սարգսյան, մեկը Վազգեն։ Վազգեն Սարգսյանը այն պայծառ լուսավոր տղան էր, որ հայրենիքի համար հելա պայքարի կռվի եւ այլն։ Այո։ Երկրորդ Վազգենը դա թե պետական գործիչ Վազգենն էր, ով հայտարարեց, որ Վազգեն Մանուկյանը 100%-ով էլ ձայն հավաքել չենք թողնի գարիշխանության։ Դա նույնն էր, ինչ որ վարչապետը ասեց, որ ինքն է հրահանգել Վարչական դատական խորհրդի նախագահին, որ հրաժարական տա։ Դրանք նույն իդենտիկ վիճակներն են։ Ինչ եղավ Վազգեն Սարգսյանի հետ, սպանեցին։ Ստետնագիչարնելու վերջը։ Կարողանում եք ապացուցել ձեր ամենությունները։ Ես չեմ կարող իմ ամենությունն ապացուցեմ։ Իրանք պիտի ապացուցեն, որ ես մեղավոր եմ։ Բայց տեսեք, նայեք, տիկին դատախազը ինչ ասեցիք բանը գրագետ ձևով որ խոսում է, ասում նույն ալեհավաքի տակ են եղել Աշոտի, Աղազարյան Հովիկի եւ Սլավիկ Պողոսյանի հեռախոսները։ Բայց գրողը տանի ալեհավաքները չեն սպասարկում 5 քառակուսի մետր տեղ, ալեհավաքները սպասարկում են մեծ տեղ, որտեղ կարող տասնյակ մարդիկ լինեն եւ կարող է չէ մի 20 մետրի վրա ինքը մեքենայի մեջ նստած լինի եւ ես տեսած չեմ այդ ուրիշ բան, եթե հենց հիմա են բանա վերահսկում, հենց հիմա գիտեն, այդ դեպքում մետրի ճշտությամբ գիտեն թե Աղազարյան Հովիկը որտեղ է, դա ուրիշ բան է, բայց երբ որ վերցրել են այդ վիվասելա ինչը, վերցրել են թե ես ում եմ զանգել, որտեղ եմ զանգել, այդանով են հայտնաբերել, որ այդ ժամանակ մեկ եղել ենք նույն ալեհավաքի տակ, միգուցե ավտոյի մեջ է եղել, ես քո չեմ տեսել, եւ դա բերում է ապացուցողական հիմք է դրում դատախազը, դա բան անընդունելի է։ Պարոն Աղազարյան, նորից եմ ասում, Արամ Մկրտչյանը 5 տարի դատալիքսով 5 տարի դատապարտված եղել խարդախության համար 11 թվականին, 19 թվականից իր նկատմամբ դատական բանը գործընթացը գնում է, մինչև այս պահն է գնում վերջի դատը պիտի բան չէ հետո եւ ներողություն եւ ինքը բանը մի տարի առաջ հանգիստ լքել Հայաստանի Հանրապետության սահմանները։ Պարոն Աղազարյան, դուք ձեզանից ինչ վտանգ եք մեծ ներկայացնում ձեր թիմի համար։ Այդ ինչ ինֆորմացիա ունեք դուք, որ ձեզ այսպես ուզում են ճնշել, մեկուսացնել։ Ձեր հարցը թարգմանենք հայերեն, ցես կլինի։ Պարոն Աղազարյան, այդ բալամ, դուք ձեզանից ինչ ես ներկայացնում, այ համարյա ոչնչություն։ Երակները տենց է։ Ինչ ես ներկայացնում, որ երկրի վարչապետը այդքանից ներկայացնում են, որ անցած տարի այս ժամանակ մենակ ես հարց լուծեցի խմբակցությունով իր դեմ։
Իմացա՞ր։ Եվ մա նույն ձևով կարող պատահի եւ հիմա մի րոպե չեմ ասում եւ հիմա էլ նույն ձևով կարող պատահի էլի ես մենակ իր տեսակետի դեմ մի ոքի ինքնա ճիշտ է չգիտեմ ես էլի հարց լուծեի եւ հետեւաբար ասած է բախոտ պատահական չի լինում չէ դուք ակնարկել եք որ խաղաղության պայմանագիր ինչ-որ փաստաթղթեր դրա հետ կապված եթե Ալիևը ասում է որ Տիգրանաշենը պիտի տաս մեզ Արցախաշենը վերցնես ձեզ ասում չգիտեմ այդ ասма թե չի ասում երկրորդ մասը իսկ Տիգրանաշենը մեր շրջանի գյուղը ես ճանաչում եմ գիտեմ այդ գյուղը ինչ վիճակում է գտնվում ապա դա խաղաղության ձգտող հարևան պետության նարատիվ չի եթե Ալիևը ասում է որ փախստականները պետք է վերադառնան Սումգայից Արցախ Բաքու հայերը ադրբեջանցիները ստե պետք է վերադառնան ապա դա խաղաղության նարատիվ չի երկու ժողովուրդների մեջ հսկայական արյուն է հոսել այդ արյունը չի չորացել դրանք կլինեն նոր էսկալացիայի հիմք եւ հետեւաբար իմ անհանգստությունը 3 տարի անընդհատ եղել է դա եկավ հասանք այս օրերին եւ բարձրացնում է որ դա բոլոր դեպքերում այդ հարցը կա համենայնպես ադրբեջանական կողմը հարցը բարձրացնում է միայն այդ ինֆորմացիան է որ դրանից այդ մասով են ձեզանից վախենում ուզում հասկանալ կա մի բան որ մենք չգիտենք ոչ ես իմ անհանգստությունը այդ հարցերի շուրջ է եւ դուք խնդրում եք այդ հարցերին թեթև մի նայեք Շեմ, որը բացահայտ ամենադեպս չէ։ Խմբակցության հիստ եք հիմա անելու այդ հարցն է ձեր կարծիքով։ Այսինքն ներքին խոհանոցում ամեն դեպքում Տիգրանաշենի բանի հարցով ձեր արժեք հակագծեր բացել են, որ եղել է նման պահանջ Ալիևի կողմից։ Դե դա բոլորը գիտեն, դա բան չի, գաղտնիք չի։ Բայց իրենք երկում են ասում դեռ անկլավների հարց չի քննարկվում։ Անկլավների հարցի քննարկումը դա բանը հասկացում է սահմանի ճշգրտման եւ սահմանազատման գործընթացի մեջ։ Դա տրիվիալ է։ Ընդ որում կարելի է վերջին հաշվով դանել համաձայնվել, բայց դրանից հետո արդեն մնացածը դառնալու է խաղողապար եւ ամեն ինչ շատ վատ է լինելու։ Պարոն Ազարյանցիկը ձեզ չեզոքացնում է, որպեսզի մյուսները հանկարծ չհամարձակվեն։ Բա իհարկե, որ ես հիմա հերոսի կինոյի տղեն չեմ, էլի կան չէ պատգամավորներ, խմբակցության մեջ որոնք ասենք տեսակետներ ունեն, բավականին աններ չեմ տա կան չէ, հետևաբար իմ հորաճնշումը պայմանավորված է նաև դրանով, որ Բայց Փաշինյանին հայտնում են իրենց այսպես մտահոգությունները այս հայ-ադրբեջանական հարաբերությունները, դա խաղաղության ինչպես դեռ ժամանակ եղել են մարդիկ, որ իրենք համարձակվել են ասել, որ այս խնդիրները են։ Եթե ընդդիմությունը իմպիչմենտի հարց բերի ազգային ժողովին, ինչ է կարծում, ՔՊ-ում կգտնվեն մարդիկ, ովքեր կհամարձակվեն կողմ քրել։ Ես չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել։ Շնորհակալություն։ Իսկ դուք ինչպես եք Չէ, վերել բանը, ես խանգարեմ, եթե արտահերթ եւ կամ հերթական ընտրություններում, ասենք պարոն վարչապետը փոխի վերարտադրվի, այդ ժամանակ ես խանգարեմ, բայց ես նաեւ սկզբունք ունեմ ներողություն եմ խնդրում, ես ինքս բանը Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյան առանցքին ես չեմ։ Հա։ Ապա